Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ասուլիսի սկսված է, խնդրում հարցեր տալուց առաջ նախապես ներկայանալ և թեմայից դուրս հարցեր չտալ, շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, վերջերս հայկական պատվիրակությունը վերադարձել է Ստրասբուրգից, հերթական լիագումար նստաշրջանին մասնակցելուց, մեր ասուլիսը մի փոքր ուշ ենք անում, որովհետև նախորդ շաբաթ մեր ազգային ժողովում հերթական նիստերն էին, ԵԽՎ-ի հերթական նստաշրջանում մեզ համար հետաքրական երկու զեկույց է քննարկվել, առաջինը Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ զեկույցներ, որը Հայաստանում անցկացված ընտրությունները գնահատում էր մրցակցային և լավ կազմակերպված և ըստ էության սա արդեն երկրորդ համապետական ընտրություններն են Հայաստանի, որ բարձր գնահատականի են արժարանում ԵԽՎ-ի դիտորդների կողմից, և երկրորդ մեզ համար հետաքրական զեկույցը Ղարաբաղյան հակամարտության հումանիտար հետևանքների վերաբերյալ զեկույցներ, որը ամիսներ շարունակ էր պատրաստվում և այս զեկույցում տեղ են գտել ըստ էության բոլոր այն մտահոգությունները, որ մենք ունեինք և այն կետերը, որոնք կուզեինք, որ այս զեկույցում լինեին, մասնավորապես զեկույցում ֆիքսվում է, որ պատերազմը հակամարտող կողմերի ԵԽՀ անդամ լինելուց ստանձնած պարտավորությունների խախտում է և ԵԽՀ-ն պետք է ուսումնասիրի այդ հարցը, ֆիքսվում է Թուրքիայի աջակցությամբ կամ Թուրքիայի մասնակցությամբ սիրիացի վարձկանների տեղափոխումը Ղարաբաղ և մասնակցությունը պատերազմին, ֆիքսվում է և հստակ կոչ է արվում Ադրբեջանին անապաղ վերադարձնել բոլոր հայ ռազմագերիներին և այլ պահվող անձանց անկախ տարատեսակ հանգամանքներից կամ անկախ անկարգավիճակից, որոնք որ տրված են այդ անձանց Ադրբեջանում, խոսվում է նաև հայկական մշակութային ժառանգությանը սպառնացող վտանգների մասին, դատապարտվում է Ադրբեջանում ծավալվող այդ կեղծ ալբանական թեզի գոյությունը և անդրադարձկա նաև Ադրբեջանում պաշտոնական և բարձր մակարդակով օգտագործվող ատելության խոսքին, սրանք հիմնական կետերն են, բայց բնականաբար շատ ավելի ծավալուն զեկույց է, այսքանը հակիրճ ներկայացրեցի և կարող ենք պատասխանել ձեր հարցերին, եթե իմ գործընկերները հավելելու բան չունեն։